Սիրելի հետևորդներ ջան, բարի երեկո, ոնց նկատում եք ես արդեն տանն եմ, բայց տուն հասնելու հոլովակը անգամ չեմ հասցրել, որ մոնտաժեմ, տեղադրեմ էջում, խոյ, սանձրևի օդը, ոնց եմ սիրում, ոնց, եղանակը, այ սենց մռայլամ, անձրևային, ինչը բնորոշա մեր Ստեփանավանին, էտա, մեր մոտ էտա, նորություն չի, նոր բան չի, այս հոլովակը ուզում եմ հենց այս պահին էլ տեղադրեմ, որովհետև սիրտս տենց ա ուզում ու պահնել ա տենց թելադրում, եթե չեմ սխալվում, այսօր ամսի 6-ն ա, թե 7-ը, մի խոսքով օրը 3 շաբթի ա, դե մի հաշիվներդ վեր կալեք 7-ն ա, բայթեմ 7-ը, ուզում եմ ասեմ, որ նկարահանումս անում եմ ամսի 7-ին, օրը 3 շաբթի ու մեր տանից, ոնց տեսնում եք, ուրեմն այսօր արդեն իսկ սիրելի հետևորդներ ջան, պիտի տեղադրեի կիրակի օրվա վլոգը, հետաքրքիր ու հավեսին վլոգ ա, չեմ ուզում շատ մանրամասնեմ, մի խոսքով, բայց տեղադրեցի իմ տպավորությունները Pulse-Med-ի մասին, որովհետև իրոք անկեղծ ու մաքուր սրտով եմ ասում, հարց ու պատասխանը շատ էր, թե բաժանորդների կողմից, թե իմ ծանոթների կողմից ու դրա համար ես առանձնացրեցի այդ տեսանյութը, հա։ Դրան զուգահեռ ես ընդեղ նկարել էի նաև մի ուրիշ ծառայության մասին, որ կա Pulse-Med-ում ու որ վստահ եմ այդ ծառայությունը շատերին պետք կգա, ցավոք սրտի, ես ցավով եմ նշում, ցավով եմ ասում, Աստված վկա, ես ուզում եմ մենք բոլորս առողջ լինենք, խաղաղ երկրում ապրենք, երջանիկ ապրենք, բայց այդ բաները միմիայն լինում ա հեքիաթում, ինչու չէ մեկ պիտի հեքիաթներին էլ հավատանք, հեքիաթներ էլ կարդանք, որ մի փոքր էլ որոշ մաս բերենք մեր կյանքը դարձնելով փոքր-ինչ հեքիաթ։ Ուզում եմ խոսքս շարադրեմ այնպես, որ կարողանամ, այսպես ասած, ճիշտ արտահայտվեմ, չնեղացնելով իմ մտերիմներին։ Ուրեմն, թե բարեկամներիս մեջ, թե ծանոթներիս մեջ, ես միշտ սիրել եմ անկեղծ ու մաքուր շփում, եթե չի լինում կարճ ու կոնկրետ, ես հետ եմ քաշվում առանց ավելորդ կամ խոսքերի կամ գործերի ու եթե շփվում ու նվիրվում եմ, ուրեմն համ շփվում եմ, համ էլ նվիրվում եմ։ Հիմա իմ լավ ծանոթ, իմ լավ բարեկամ, ինձ հարազատ, չգիտեմ, ինձ լավ մարդ, ցավոք սրտի, ով ունի ողնաշարի հետ կապված խնդիր, խնդրեց ինձ, որ ես հարցնեմ մեր բժշկուհուն, արդյոք իրանց կլինիկայում, բժշկական կենտրոնում, ասաց Ալեքսիս, կա նման ծառայություն, թե ոչ, ես գիտեի, որ հոդաբան կար, սոնոգրաֆիստ կար, կհիշեք ծնկանս համար գնացի սոնոգրաֆիայի, որից հետո ինձ ուղարկեցին հոդաբանի մոտ, հոդաբանին դիմելու համար կոնսուլտացիա որպես, վճարել եմ 15,000 դրամ, բուժման համար էլ արդեն իր ասած բաները և Աստծուն փառք օգուտը տեսել եմ, այդ գիտեի, որ լավ հոդաբան ունեն, բայց ողնաշարի մասին, սիրելի հետևորդներ, ոնց են ասում, կացուկամի մեջ ընկա, որովհետև պատկերացրել եմ, որ չկա ու այդ պահին չկարողանալով ճիշտ
պատասխան տալ, այդ կարողաները ես չեմ սիրում, մեկ կատակով կա, չէ, սենց բան ասում ենք կարողանցան ես, բան չի դուս գա, կարողան, որ նա չեմ սիրում այդ կարողա բառը, ասեցի կիմանամ կասեմ, երբ որ մամայի հետ գնացինք, դե մաման Ալեքսին չէր տեսել մի կես րոպեով մի հատ իրար պաչիկ կադրում ոնց տեսել եք, դրանից հետո իջել ենք ներքև, որովհետև ժամը գրած էր, ժամանակն էլ ոսկի է, իրա մոտ Աստծուն փառք, հերթ կա, ինչի եմ ասում Աստծուն փառք, որ մարդիկ մտածում են իրանց առողջության մասին ու գալիս են հետևելու, տարիներ առաջ ես դա չէի անում, իսկ մի արդեն սկսել եմ անել պարտադիր ձևով, իջանք ներքև, մամայի հետի բոլոր գործողությունները վերջացրեցինք, ես էլ ունեի ինձ հետաքրքրող հարց, քանի որ լիմֆոդրենաժից հետո չեմ մտել կոնսուլտացիաների, զուտ իր ժամանակը չգողանալու համար, ես ամեն ինչն էլ արդեն գիտեի, անիմաստ էր ձևական բնույթ կրելով մտնեի, թե մի այսօր կոնսուլտացիայի օրա, չէ, մարդը զբաղված է, ես էլ գիտեմ, որից հետո է, էլ հեչ պետք չէր։ Մենակ ինձ մի հարց էր հետաքրքիր մնացել, որ ոչ մի անգամ չէի հարցրել զուգագուլ բաները ինչ անեմ ծով գնալու ժամանակ ու այդ հարցրեցի, պատասխանը ստացա։ Երբ որ այդ ամեն բոլոր բաներն արեցինք, մամային ասի մամ ջան գնա Ալեքսի մոտ մի 5 րոպե ոչ ավել, բժշկուն 2 հարց ունեմ տամ ու ես էլ եմ գալիս, հարցս տվեցի, ինքը ասեց ունենք, ասի որ խնդրեմ, կարելի է նկարահանենք, որ մարդը հասկանա ու ցավոք սրտի ոչ թե մարդը, այլև մարդիկ, որովհետև շատ մարդիկ այսօր ունեն էլի ողնաշարի հետ կապված հարցեր, ոնց են ասում, իմ սենց տնավարի մտածելակերպով, սիրտը մեր օրգանիզմի ոնց որ ասած մատորն է, հա, մեր մկանների, հյուսվածքների, մաշկային, էպիթելային, մի խոսքով գիտենք, ճարպային, քանի ձևի հյուսվածքներ ու մկաններ ունենք, այդ ամենը ղեկավարողն էլ ողնաշարն է, չէ, սիրելի հետևորդներ ջան, ճիշտ է, ես բժիշկ չեմ, բայց բժշկական այդ որը որ օրգանիզմին վերաբերվում է, մի քիչ գոնե գաղափար ունենում ես ու ողնաշարը այն մեր հենարանն է, մեզ ուժ տվողն է ու մեր քայլքի, այսպես ասած, հետևողն է, Աստված չանի մի սխալ բան, շարունակությունը չեմ ուզում ասեմ, ոչ մեկին չեմ ուզում ոչ մի վատ բան ասել։ Հիմա ես այս իմ խոսքից հետո ուզում եմ, որ բժշկուհու հետ ունեցած, ոնց ասեմ, այդ մի քանի րոպեն ցույց տամ ձեզ, միգուցե օգտակար եղած կլինեմ, միգուցե ինչ-որ մեկիդ հարցին պատասխանած կլինեմ, առիթից էլ ելնելով կրկին ու կրկին իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում ձեզ, սիրելի հետևորդներ, որ վստահում եք ինձ, որ ընդհանրապես կաք իմ կողքին, իմ էջում, իմ յութուբյան ընտանիքում, որ օր-օրի մեծանում ենք, հույս ունեմ, էլ ավելի կմեծանանք, կզարգանանք ու շատ կհարգենք ու սիրենք իրար, բոլորիս առողջություն եմ մաղթում և հորդորս ձեզ, խնդրանքս ձեզ, երբեք մի ափսոսացեք ձեր համար, դիմեք բժշկի, քանի դեռ վաղը ուշ չի։ Անցնենք այդ մի քանի րոպեն նայելու։ Հետևորդներ ջան, ոնց տեսել եք, հիմա էլ գտնվում եմ ուրիշ սենյակում, սա արվում է նրա համար, որովհետև կոնկրետ իմ հարազատների մեջ էլ ունեմ հիվանդ մարդ, չգիտեմ ինքը կհամաձայնվի դեմքով ցույց տանք իրան թե ոչ, բայց այս տեսահոլովակը հենց իր համար էլ եմ անում, ով ունի ողնաշարի խնդիր, բժշկուն խնդրել եմ մի 2-3 րոպեով
բացատրի այնպես, որ իմ բարեկամը, իմ լավ ծանոթը հասկանա ոնց կբուժի իրան, բժշկուհի ջան, բուժում եք նստաներվի բորբոքում, ողնաշարի գրիժը։ Այո, շատ ճիշտ եք, նստաներվի բորբոքումը հենց նենց չի լինում, դա հիմնականում դե լինում է ողնաշարի խնդիրներից։ Ու ի սկզբանե ամեն ինչ սկսում է կեցվածքի շեղումներից, որը ի վերջո գալիս հանգում է այդ ճողվածքներին ու ներվի սեղմումներին։ Եվ մեզ մոտ մենք իրականացնում ենք նաև այդ խնդիրների բուժումը շատ պրոֆեսիոնալ մակարդակով, ունենք կինեզոթերապևտների, բժիշկ կինեզոթերապևտների մի ամբողջ խումբ, այդ խմբի ղեկավարը Հայաստանի լավագույն մասնագետներից մեկն է, եւ անպայման հենց սկզբից իրականացվում է առաջինը հենց կինեզոթերապիան, այս սարքերով, սա բուգնոցու սարքն է, հատուկ վարժություններ են, իդեպ հաշվարկված ամեն մի ողի, ամեն մի մկանի, ամեն մի հոդի համար կան իր հատուկ վարժությունները, հատուկ սարքերը, հատուկ հարմարանքները, այստեղ այդ բոլոր գործիքներն են, որպեսզի ամեն մի խնդրի համար պրոֆեսիոնալ մակարդակով արվի իր բուժումը։ Ունենք նաև տարբեր սարքավորումներ, էլեկտրոթերապիա էլ արվում, այս կաբինետում ոչ բոլոր սարքերն են դրված իհարկե, եւ տարբեր խնդիրներին այն ամենասուր ցավից սկսած մինչև վերջ բուժում ենք ու կարգավորում ենք, եթե խնդիրը դեռ չի հասել այն մակարդակի, որ միայն վիրահատությունը կօգնի, բայց այստեղ շատ կարևոր մի հատ փաստ գոյություն ունի, որ կարելի է ցանկացած դեպքում խնդիրը չհասցնել այդ մակարդակի, քանի դեռ այդ շատ սուր ցավերը, որ մարդուն թույլ չեն տալիս անգամ անկողնուց վեր կենա, չեն առաջացել, կարելի է այս մեթոդներով շատ հեշտ ու հանգիստ, նույնիսկ շատ հաճելի ձևով բուժել ու վերականգնել ողնաշարի վիճակը։ Օրինակ, եթե մարդու ոտքը թմրում է, չի քայլի կանգնի, դա էլ է։ Այդտեղ մի քիչ պիտի դիֆերենցիենք դա անոթից է, թե ողնաշարից է, իհարկե անոթը ստուգում ենք դուպլեքսով, հետո ենք այդ բուժումներն անում, եթե հաստատում ենք, որ անոթը լավ է ու ողնաշարից է։ Ամեն դեպքում մենք մի ամբողջ թիմով ենք աշխատում, թե անոթաբան, թե ողնաշարաբան, թե նյարդաբան, այդ շատ սուր ցավերի դեպքում, եթե պետք է, արվում է բլոկադա, հատուկ ցավազրկող դեղերի խումբ է արվում, ողնաշարի գոտկային հատվածում, գրիժայի կողքի լարված մկանի մեջ, այդ սուր ցավը թուլանում է ու սկսում ենք արդեն այս մեթոդներով բուժելը։ Եվ երբ որ ստացվի գա, անպայման իր խնդիրներով նույնպես մենք կարանք այստեղ զբաղվենք։ Եղավ բժշկուհի ջան, հետևորդներ վարագույրի հետևում ունեն նաև հիվանդ, որտեղ ընթանում է բուժում, բոլոր հիվանդներին առողջություն, ձեզ էլ կրկին անգամ իմ շնորհակալությունն եմ հայտնում բժշկուհի ջան, թե իմ համար, թե բոլոր այն մարդկանց համար, ովքեր իմ անունից եկել են ու գող գնացել, առողջ ելնեք ու մեզ միշտ օգտակար, լավ մնացեք։